Քարտային տվյալները երրորդ անձանց մի տրամադրեք Կիրակի հրատապ զգուշացում տարածեց Հայաստանի ազգային վճարային համակարգի օպերատորը։ Պատճառը Արմենիան քարտի անունից առցանց տիրույթում տարածվող զեղծարարությունն է, թե միայն այսօր կարող եք 25,000 դրամ ստանալ ակտիվացնելով հղումը։ Սպարողին մոլորեսնելու հերթական փորձն է խփեփաներն այս անգամ, հավանաբար ավելի շատ մարդկանց ծուղակը գցելու համար փորձել են օգտագործել արքայի անունը, քանի որ այն շատերին է ծանոթ տպվում է երկրում թողարկվող պլաստիկ քարտերին կամ բանկոմատների վրա։ Բայց ուշադիր լինելու դեպքում բնակիչը կարող է շատ հեշտ բացահայտել կեղծիքը, ասում է Արմենիան քարտի ներկայացուցիչը։ Գրված է արքաբանկ, արքան բանկ չի հանդիսանում, դա արդեն կարող է ազդակ լինել, որ սա կեղծ էջ է եւ երբեք գումարներ չի բաժանում։ Արքան Հայաստանի գլխավոր դրամատան եւ երկրում գործող առևտրային բանկերի ստեղծած քարտապաններին գումարի կանխիկացում խանութներում պոստերմինալի միջոցով առևտրի վճարային տարբեր գործարքների փոխանցումների հնարավորություն տվող ազգային պրոցեսինգային ցանցն է։ Այն չի կարող ֆինանսական, այսպես ասած, խաղարկություններ անցկացնել, փողեր բաժանել։ Զգոն եղեք մի արձագանքիք սոցցանցով կամ բջջային հաղորդագրության միջոցով ստացած գայթակղիչ առաջարկներին ու անծանոթ որևէ մեկին մի հայտնեք ձեր բանկային ոչ մի տվյալ։ Քաղաքացիներին մեկ անգամ եւս հորդորում են արքայի գրասենյակից։ Ոչ մի դեպքում մի տրամադրեք ձեր քարտային տվյալները, քարտի համար, վավերականություն, CVV, PIN կոդ, ինչպես նաեւ մեկ անգամյա օգտագործման գաղտնաբառերը, որոնք ձեզ ուղարկում է SMS-ի կամ էլեկտրոնային նամակների միջոցով։ Եթե ցանկացած կասկածելի հղման կայքի դեպքում, երբ որ կասկածա փոքրինչ առաջանում, որ դուք կարող եք զեղծարարության զոհ լինեք, անմիջապես կապնվեք ձեր բանկի հետ կամ արքայի հետ։ Բանկի կամ արքայի միջոցով առաջինն ինչ պետք է անել նման իրավիճակում, քարտը բլոկավորել, սառեցնելն է, միջև խնդիրը կվերացվի։ Ինքնուրույն հարցել պարզելն այս դեպքում ժամանակի կորուստ է, որովհետև քարտը ձեր դրամապանակում զեղծարարը կարող է դրա հետևի եռանիշ կոդով, որ արդեն հասցրել է ճշտել, 5 րոպեում ինտերնետ առևտրի միջոցով ծախսել ամբողջ գումարը։ Հերմինե Բաղդասարյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։